Մետրոյի երիտասարդական կայարան, ամենօրյա աշխատանքային առօրյա։ Մեկն ընթերցում է, մյուսը մտքերով է, ուղևորների անդորը խախտվեց, երբ հայտնվեցին նրանք։ Անսպասելի և անակնկալ հնդկական պարերի ֆլեշմոբ է։ Երիտասարդական կայարանում հայ երիտասարդների համար հնդի ուսանողները ներկայացնում են իրենց պարային մշակույթը։ Գնում էի դասի, տեսա պաստորն էլ չգնացի։ Շատ գրավիչ էր, իրենց մշակույթն է հետաքրքիր, հրաշք։ Հնդկական մշակույթի ցուցադրություն է Հայաստանում Հնդկաստանի դեսպանը շեշտում է շաբաթներ առաջ հնդկական ֆիլմերի ցուցադրություն էր, հերթը պարերինն է, նման մշակութային տոները սերտացնում են երկու ազգերին։ Հայ և հնդիկ ժողովուրդները դարերի պատմություն ունեն, մեր երկու ազգերը նման են մտածողությամբ և երկրների միջև հարաբերությունները զարգացնելու մեծ հեռանկարներ կան, համատեղ իրականացնում են երիտասարդների փոխանակման ծրագրեր։ Աման օրին ընդառաջ անհավանական Հնդկաստանը կներկայանա լուսանկարների ցուցահանդեսով, հեղինակներից շատերը հայեր են։ Երիտասարդական կայարանում ցուցահանդեսը կմնա 7 օր։ Ցանկացողների համար հնդկական պարերի ուսուցում տեղում ֆլեշմոբի ավարտին մշակութային համերաշխություն։ Հայկական քոչարին պարում են հնդիկ ուսանողները։ Հայկու Հյասթրյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։